Գիտեք Նեոլավի Միջոյի անեկդոտը։ Գիտեք այդ անեկդոտը։ Պատկերացրեք այն բանի 19-րդ դարասկզբի ամերիկյան պանդոկ։ Երկու քովբոյ նստած են իրենց մի սրճարանը այսպես, պատշգամբում նստած են։ Երկու հոգի նստած, վիսկի են խմում։ Մեկը ձիով անցնում է, փոշի, մոշի եւ այլն։ Մեկը սենց արած մտնում է, այդ պանդոկ է, մեկը թևին խփում է, ասում է, թևին խփում է, ասում է, հələ նայ, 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 ասում է, ինչ ա, ինչ ա, ասում է, սուս, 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 հետո կասեմ, հետո կասեմ։ Էս մեկը մյուսին ասում է, Ջորջ, ասում է, էս ո՞վ էր։ Որ գնում է այդ նոր մտած հյուրը, միտեղ կանգնում է, ասում է, գիտես էդ ով ա։ Ասում է, անորսալի Ջոն էր։ Ասում է, չէ, ով ա։ Ասում է, Նեուլավիմի Ջոնը։ Անորսալի Ջոն էր, անորսալի Ջոն էր։ Նեուլավիմի Ջոնը, ասում է, չի, ոչ մեկ չի կարում բռնի։ Չէ, ասում է, բայց ինչի՞ է անորսալի։ Չեն կարողանում որսալ իրեն։ Դե։ Ասում է, չէ, պրոստը ոչ մեկի տանձին պետք չի որ բռնի։ Դե ասում ում ա պետք որ որսան։ Անորսալի Ջոնը։